ազգային ժողովը վավերացրեց սահմանազատման կանոնակարգը առանց ընդդիմության իմիջիայլոց։ Դա միասնական որոշում էր ընդդիմության խմբակցությունների մեջ։ Անկեղծ ասած, ընդդիմադիր երկու ֆրակցիաները մարտավարական առումով մի փոքր տարբեր էին աշխատում։ Մեր գործընկերները կոնկրետ էս արծուտ։ Այո, Հայաստան խմբակցության, օրինակ հանձնաժողովը մասնակցեցին քննարկումներին։ Հետագայում օրվա հետ կապված առաջին մասում նիստերի որոշակի քննարկում այնուամենայնիվ ծավալվեց, բայց նրանք որոշում կայացրեցին, որ դրանից հետո կոնկրետ նախագծի հետ կապված քննարկմանը լիագումարին չեն մասնակցի, եւ այն թվում նաեւ քվեարկությանը։ Մեր ֆրակցիան ի սկզբանե որոշում էր, որ մասնակցություն չունենալու ոչ միայն լիագումարին, այլ նաեւ արտաքին հարաբերությունների անդաժողովում ծավալված քննարկմանը։ Հետևյալ պատճառով առաջին հերթին իհարկե հիմնական քննարկումը այն էր, որ այդտեղ խնդիր կար դրված չլեգիտիմացնելու իշխանության այդ ընտրությունը, բայց այստեղ կար նաև այլ հանգամանք։ Իրականում արդեն 6 ամիս է այս թեման քննարկում է, թեև այդ կանոնակարգը օգոստոսի, այո, օգոստոսի վերջին ինքը կնքվեց, սակայն դրա մեջ արտացոլված էր բոլոր այն ռիսկային հարցերը, խնդիրները, որոնք դրանից դեռևս 3-4 ամիս առաջ էլ քննարկում են, եւ նաեւ այս ընթացքում եղել են գրություններ, նաեւ որոշակի քարտեզների հետ կապված ճշգրտումներ, այդ թվում պաշտպանության նախարարության հետ եւ կոնկրետ այն պաշտոնյաների, ովքեր զբաղվում էին քարտեզագրությամբ եւ այլն, այսինքն մեծ առումով քննարկում էլ չկար, որովհետեւ մեզ հարց տալիս են հաճախ, ասում են իսկ միգուցե գնաց վեր, ինչ-որ հարց տրվեր, ճշտվեր, իրականության մեջ այն տեսքով, այն իրավիճակում, երբ որ այդ նախագիծը հասավ խորհրդարան, ես ձեզ վստահ ասում, որ այլևս հարցերի քննարկումը այդտեղ չէր կարող արդեն լինել, որովհետև ընդդիմությունը արդեն իր եղած տեղեկատվության, վերլուծության հիմա վրա իր դիրքորոշումը արդեն իսկ ձևակերպել էր, իշխանությունը այնինչ ուներ ասելու արդեն իսկ հնչեցել էր, եւ որևէ նոր բան ոչ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ոչ էլ լիագումարիստում չհնչեցին։ Այսինքն այս քայլի սկզբանը սխալ էր, թե կարելի էր այլ բովանդակությամբ ընդունել։ Այ դուք շատ կարևոր հարց տվեցիք, ինչի համար, որովհետեւ մեկ-մեկ իշխանությունը ու վերջին շրջանում շատ հաճախ փորձում է տպավորություն ստեղծել, որ անդիմադիր ուժերը կամ առասարակ խորհրդանական կամ արտախորհրդանական, դա արդեն այդքան էլ կարևոր չէ, դեմ են, որպեսզի սահմանազատում կամ սահմանանշում տեղի ունենա։ Տպավորություն փորձում ստեղծել, թե նման բարագայում կանագարքին առհասարակ դեմ է անդիմությունը եւ այլն, բայց այդ իրավիճակը լրիվ այլ բան էր։ Նախ ես կարող եմ մեր ֆրակցիայի եւ ներկայացրած քաղաքական ուժի անունից ասել, որ մենք սահմանազատման գործընթացը բնականաբար համարում ենք մի process, որը ինչ-որ մի փուլում պետք է տեղի ունենա, եւ մենք սկզբունքորեն դեմ չենք, որ սահմանազատման գործընթացը հայ-ադրբեջանական գործընթացի որևէ փուլում իրականացվի, դա անխուսափելի է լինելու մի ժամանակահատվածում։ Այլ բան է, թե դու դա ինչ սկզբունքների հիման վրա ես իրականացնում եւ արդյոք դա արտացոլում է հայկական շահերը կամ մեր անվտանգությունը այդ ամբողջության մեջ։ Հիմա եթե նույն կանոնակարգին անդրադառնանք, կանոնակարգի մեջ կան մի քանի առանցքային խնդիրներ, որից մեկի մասին անպայման ուզում եմ որոշակի կարճ ձևակերպներով խոսեմ։ Մասնապես դա վերաբերում է կանոնակարգի 5-րդ հոդվածի առաջին մասին, որը արտացոլում է հատվածական սահմանազատման իրականությունը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը, ինչպես արեց օրինակ Գիրանցի Բաղանեսի ոսկե պարի հատվածում, կարող են հատվածական ընտրվելու են ուղղություններ, այս գործընթացը վերջին 4 տարին ցույց է տվել, որ անցնում է ադրբեջանական աննախադեպ շանտաժի եւ ճնշումների ներքո։ Այսինքն առաջին պլան է բերվելու ադրբեջանական նախընտրությունները սահմանագծի տարբեր ուղություններով, որտեղ սահմանազատելը։ Այո, դա որոշում է Ադրբեջանը։ Դե ըստ էության դա այդպես է միջև այս պահը տեղի ունեցած եւ որևէ երաշխիք։ Հիմա կասկածում եք, որ հաջորդն էլ այդպես կլինի։ Այո, եւ ո՞րն է կասկածանքի հիմքը։ Կասկածանքի հիմքը այն է, որ այս 4 տարվա ընթացքում Ադրբեջանը անդադ մեծացրել այն պահանջները, որոնք միջև այդ կային պայմանական հանգրվանային նոյեմբերի 9-ի շրջանակներում 20 թվականից հետո։ Հետագայում Ադրբեջանը աստիճանաբար նոր պահանջներ, նախապայմաններ բարձրացրեց, որ դեպքում իրեն տեմպը նույնիսկ չէր բավարարում պրոցեսի ագրեսիայի դեմում, որը մենք տեսանք 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին եւ այլն։ Եվ այս պայմաններում էլ նույն Գիրանցի հատվածում էլ, Գիրանց Բաղանից Ոսկեպարի հատվածում էլ նույն ադրբեջանական պահանջով տեղի ունեցավ։
Դուք հիշեք, որ դերևս գործող իշխանությունը կամ կառավարության ղեկավարը հայտարարում է, որ եթե մենք մեկ շաբաթվա ընթացքում դրան համաձայնություն չտանք, Ադրբեջանը պատերազմական գործողություններ է սկսելու։ Հիմա այստեղ ո՞րն է։ Ներողություն, Գրիգորի Տիգրան, բերեք ընդունենք, որ Ադրբեջանը բռնել էր այն կտորը, որ ամենավիճելին է, չէ՞։ Ժամանակի մեջ, եթե դիտարկում ենք, թե առաջին պատերազմը մեզ այդտեղ ինչ հնարավորություն է տվել, հիմա պարտություն է, ինչի է ստիպում գնալ։ Չեմ կիսում ձեր հետ, որ դա իր համար ամենավիճելի ուղղություն էր, այլ բան է, որ իր համար շատ կարևոր նշանակություն էր այդ հատվածում մխրճումը, որովհետև տեղ անցնում էր ոչ միայն Տավուշի մարզը, այլ Հայաստանի Հանրապետության կարևոր երակներից մեկը, Երևան, Իջևան, Նոյեմբերյան դեպի Վրաստանի հարավային տարածք, բայց մենք գործ ունենք իրականում ադրբեջանական տարածքի հետ։ Իսկ ի՞նչ քարտեզը հիմա որ եք դուք ընդունում, որ դա ադրբեջանականն է։ Մտնում ենք ան վերջանալի բանավեճի մեջ։ Ոանչացածի, բայց ես կարծում եմ ընդդումը, որ դա մենք գործ ունենք ադրբեջանական սահմանը, դա չի համապատասխանում իրականությանը, եւ այստեղ մի հանգամանք եմ ես ուզում ասել։ Գիշակ, երբ որ գործընթացը սկսվեց Տավուշի մարզում, կառավարության ղեկավարը ասում էր, որ գիտեք, այս պրոցես ենք տանում զոգուեր իրականությունում ադրբեջանցիներ 90-ականներին 31 թե 32 գյուղի տարբեր հատվածների նկատմամբ վերահսկողություն ունեն եւ ստեղծված իրավիճակում հիմա էլ ունեն։ Այո, մենք գնում ենք այս տարածքների մասով, այս զիջմանը իրեն գնալու են այդ մասով։ Ժամանակը ցույց տվեց 5-6 ամիս անցա, որ Ադրբեջանը այն ակնկալիքը, որը Հայաստանի իշխանություններն էին հնչեցնում կամ արտահայտում, Ադրբեջանը այդպես էլ չբավարարեց։ Հիմա չբավարարեց, թե ճիշտ ապում բավարարեց։ Ու համեն դեպս 6 ամիս է անց։ Ավարտականը պատկերացնի, դեր ինչով է ավարտելու իրը։ Մի բան կա, որ մենք պետքա այս մասը հստակ ավելի խոսենք։ Տեսեք, երբ որ Հայաստանի իշխանությունը հանրությանը մատուցում էր իրավիճակը եւ հնարավոր հանգուցալուսման ուղղությունները, նա այդ 4 գյուղերի Ադրբեջանին հանձնելու գործընթացը ներկայացնում էր Ադրբեջանի պարտավորությունների, մասնապես Տավուշի մարզի այդ 32 կամ 31 գյուղերի տարբեր հատվածների համատեքստում։ Հիմա ոչ միայն 5-6 ամիս հետո մենք զուգահեռ չենք ստացել, որտեղ դրանք ըստ էության ներկայացում են հասարակությանը որպես մեկ փաթեթ։ Այլ առասարակ այդ թեման կարծես թե փակ է եւ Հայաստանի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների խոսույթում։ Փակ է հետագա համանազատումը։ Ոչ։ Մենք այդ խնդրին բախվելու ենք համանազատման ժամանակ։ Մենք փաթեթով ենք խոսում, չէ՞, մենք փաթեթի մասին ենք խոսում։ Նայեք, ո՞նց եղավ Գիրանցում, վերջվեց 12.5 կամ 12.7 կիլոմետր հատված, դրա մասին քննարկում եղավ։ Հայաստանի իշխանությունը մարդկանց այդ հանդիպեց, նաեւ ճեպազրույցներ, հրապարակային հայտարարություններ արեց, որ այդ ամենի ծնվեց քաղաքական շարժում։ Այո, այո, որ կա այսպիսի հարց, այս համատեքստում կա այսպիսի ակնկալիքներ, մենք տալիս ենք սա, ակնկալում եմ, որ Ադրբեջանը սա է տալիս եւ այլն։ Բայց հիմա մեր հասարակությունը տեսա, որ այն ինչ որ Հայաստանի իշխանությունն էր որպես ակնկալիք ներկայացնում այդ փաթեթում, այդ ուղղությամբ, դա իրականություն չդարձավ։ Հիմա ո՞րն է խնդիրը։ Խնդիրը այն է, որ հաջորդ փուլում պայմանական Ադրբեջանը կարող է ներկայացնել Արատի մարզի ուղությունը որպես համանազատման հաջորդ հատված։ Չի բացի Տիգանաշենի հատվածը, Տիգանաշենի հատվածը հետ կապված Հայաստանի իշխանությունների այս մոտեցումը արտահայտել են, չի ենթադրում է Տիգանաշենի հանձնումը Ադրբեջանը եւ այլն, այլն։ Ու պայմանական 4-5 ուղություններ։ Հիմա եթե գալիս ենք, հաստում ենք արդեն կետին, որտեղ Հայաստանն ու Ադրբեջանը ունենում են խնդիրներ։ Հիմա եթե դու սկզնական շրջանում Ադրբեջանի նախընտրությամբ կոնկրետ ուղություններով արել ես համանազատում իր սրտով, իր առաջնահերթություններով, բայց հետո քո մոտ կամ երկու պետությունների մոտ կոնֆլիկտ է առաջանում, խնդիր է առաջանում, դադար է լինում կամ մեկ այլ աստված մի արած ռազմական գործողություն է լինում, գործընթացը դադարում է, բայց այն հատվածները, որոնք միջև այդ համանազատվել եւ համաձայնեցվել են, դրանում արդեն որևէ փոփոխություն անել հնարավոր չի լինում։ Նույն այդ համանազատման այդ 5-րդ հոդվածի հետ կապված ինչու՞ ես դրա օրինակը բերեցի, որովհետեւ սրա հետ կապված են խոսել, քննարկել, միջև խորհրդան հասնել այդ նախագծի եւ այլն։ Եվ խնդիրը այն է, որ Ադրբեջանը ոչ միայն 90-ական թվականներին ունի իր վերահսկողության տակ անցած հայկական տարածքներ, որի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը, այլ բոլորը լավ հիշում են, թե 21, 22, 23 թվականներին Ադրբեջանը ինչպեսի ագրեսիա է դիմեց Հայաստանի Հանրապետության նկատմամբ, Գեղարքունիքի ուղությամբ, Կութական, Վարդենի, Սկնդևարտեն Ջերմուկի ուղությունը, որ ամենամեծ խորությամբ 7.5 կիլոմետր ծղուկ, Իշխանհասար, Սևլիջ եւ այլն։ Եկան կարևորին եւ այստեղ այս թեման փակելով
Այսինքն ձեր մտավախությունը այն է, որ սահմանազատման գործընթացը իրականացնելը չի լուծում անեքսիայի հարցը Ադրբեջան։ Դա մի ուղղություն է, ոչ միայն չի լուծում ադրբեջանական անեքսիայի հարցը, այլ ի սկզբանե այն հիմքերը, սկզբունքները, որոնք դրված են սահմանազատման գործընթացում, սրանք հետագայում խաղաղություն կամ երկարաժամկետ խաղաղություն չեն ապահովում։ Եվ երկրորդը մի կարևոր հանգամանք եւս, որը վերջի շրջանում սահման ճշտում ենք ամեն դեպքում։ Եթե հաջողվում, հեսա կասեմ, հեսա դրան եմ գալիս։ Երկրորդ հանգամանքը, որ հենց կարգրած ձեր ռեպլիկին է վերաբերում, դա քարտեզներին է վերաբերում։ Օրինակ Հայաստանի իշխանությունն ասում է, որ մենք անում ենք 76 թվականի սովետական գլխավոր շտաբի քարտեզներով, որոնք 78-89 թվականից արդեն հերթապահության են անցել, ըստ էության դա գործընթաց է, որը 69 թվականին եղել էր, հետագայում արդեն սովետական գշեի քարտեզներում է եղել, բայց կան դեռ մեկ այլ հանգամանք, որի մասին եւ մասնագետները եւ նաեւ մեր քաղաքական ուժի հայտարարության մեջ էր արտացոլված, Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ այն ժամանակ սոցիալիստական, սովետական սոցիալիստական հանրապետությունների միջեւ վերջին սահմանազատումը իրականացվել է 84-88 թվականներին, 88-ի հունվարին արդանագրություններն են արդեն ստորագրվել եւ ընդ որում մեծ դեպքում ստորագրվել են այն հիմնական իրավասում արմինների կողմից, որոնք պատասխանատու են նման հարցերի կամ սահմանների փոփոխության հարցում։ Դրա արդյունքում բավականին էական փոփոխություն է եղել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանային հատվածները մի շարք ուղղություններում, ընդ որում նաեւ այնտեղ որոշակի խնդիրներ կան, որոնք կարգավորում են նույնիսկ Որոտանի, Շուռնուխի այդ գորիսկապան ճանապարհի տրամաբանության մեջ։ Եվ այստեղ խնդիրը հենց դրանում էր, եւ բազմաթիվ հարցադրումներ ենք մենք նաեւ հնչեցրել, դրա պատասխանը հստակ մինչեւ այս այժմ էլ ստացված է, թե եթե վերջին սահմանազատումը Ադրբեջանի հետ սովետական շրջանում եղել է 88 թվականին, արձանագրությունը 84-88-ին, այդ պատմություն կար նաեւ մեր պաշտոնյաներին Տավուշի մարզում գողացել էին, փորձել էին նրանց սպառնալ, հայտնի դա պատմությունը եւ այլն եւ այլն։ Ինչի դրանով չեն առաջնորդում եւ առաջնորդում են այն քարտեզներով, որը Ադրբեջանն է պահանջում։ Ընդ որում այնտեղ, եթե չեմ սխալվում, 80 թվականի այդ արձանագրությունում նաեւ որոշակի կոմպրոմիսային հարցեր կար, այդ թվում Գիրանց ոսկեպար բաղանից հատված հետ կապված, որովհետեւ Ադրբեջանը կառուցել էր ջրամբար, Բերքաբերի ջրամբար ենք մենք անվանում, որը եկել էր եւ մտել էր սովետական Հայաստանի տարածք։ Հետագայում այդ պլյուս մինուսը, երբ որ արվել էր այդ սահմանազատման ժամանակ, դրա հաշվին նաեւ Բաղանից ոսկեպար Կիրանցի հատվածում էր փոխդիճումային, այսպես ասած, հողհատկացում եղել, եւ իրավիճակը բնականաբար այդ տեսանկյունից մեր համար շատ ավելի նպատակավոր էր։